Պարոն նախագահ, ես ներողություն եմ խնդրում, քանի որ դատական նիստը սկսվում էր, շտապում էինք դատական նիստին, ըստ էության իմ հարցը կիսատ մնաց։ Դրդապատճառներ առանց դրդապատճառի, ըստ էության, պարոն Կուտյանը, դուք նշեցիք, որ ինքնասպան չէր լինի, դրդապատճառ պետք է լիներ, որ ինքը գնար այդ քայլին։ Ձեր թույլտվությամբ ես մի վարկած, որը տևական ժամանակ այս տարիների ընթացքում շրջանառվում է։ Ասում էին, պարոն Կուտոյանը գնաց այդ քայլին, որովհետև նա կամ պետք է Սերժ Սարգսյանի դեմ ցուցմունք տար, կամ հայտնվեր բանտում։ Իսկ ինքը նախընտրեց ուղղակի ինքնասպան լինել։ Ոչ Սերժ Սարգսյանի դեմ ցուցմունք տար, ոչ էլ հայտնվեր բանտում։ Մեծ հարգանքով դեպի ձեր անձը, ես խնդրում եմ այդպիսի բաներ չտարածել։ Այդ ասում են։ Ուղղակի վարկած է, պարոն նախագահ։ Այդ ասելու մասին։ Դուք էլ ասեք։ Այդ ով է ասում։ Ով ասում է, ղալաթ է անում։ Իսկ ինք ինչ ցուցմունք պիտի տա Գեորգի Կուտոյանը Սերժ Սարգսյանի վրա։ ԱՕՑ տնօրեն էր, միգուցե շատ ինֆորմացիաների էր տիրապետում, պարոն նախագահ։ Հետո։ Վարկած է։ Նախագահ, եւ եկեղեցի իրական է։ Այդ հերմյուրանք է, սենց բան չէր կարող լինել։